Կարծած սպասում են հաղորդման թիմն այս անգամ հյուրընկալվել էր կրկեսի արտիստ Ստեփանիա Գրիգորյանին եւ երգիչ Գեորգի Բունյաթյանին։ Որտեղ ծանոթացաք, Գեորգի, վանդակում եք տեսել։ Ուչե։ Արդյունքը։ Երբ վանդակից դուր հետաքրքիր ճաշացանք։ Որոշեցինք սպագետի պատրաստել ծովախեց գետնով։ Ահա։ Տակ հաղթան, տենց բանջարեղենային, կարծում եմ օգտակար, համով, անմիջական զրույց։ Դուք ցտենց անհամբաներ չի սարքի, գլխիդ կլցնեմ մեզ ինչա գնա։ Ես ասեմ թե։ Հակառակը, դա ձեր մոտ հակառակը։ Հակառակը որ չուտես գլխիդ կլցնեմ։ Ու որպեսզի ամեն ինչ համեղ լինի։ Էլու պիտի սիրտը սանսաման սիրի։ Քաղցած սպասում են։ Բարով տեսանք, որտեղ առաջանքում եք մեր տունը։ Դիտեք շաբաթ 20:30-ին կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Մարանիկ ընկերությունը, Տրիալ հատիկ, Համիգախտնիկ, Մարանիկ։ Ծիրան սուպերմարկետների ցանցը։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Մուժիկուն ուժեն настоящий ուժեն։ Արզնի կաթ ընկերությունը իր կատնամթերքով։ Մեր գործն արդար է։